Ինչպես աղավարում հյուրն կալել եմ գիտուր նախաձեռնության անդամ Ռոբոմա արտընկերության համահիմնադիր Տիգրան Շավերդյանին, իրան շնորհակալ եմ շատ, որ ժամանակ գտաք եկաք մեր աղավար, քիչ առաջ ես խոսում էի զենքի օրինականացման, զենքի նոր օրենքի մասին, որը թույլ է տալիս ազատականացնել շրջանառությունը, բայց հստակ չէ, թե Հայաստանի պաշտպանական հնարավորություններին ինչ առաջնային օգուտ է տալու։ Դոնայֆ այսօր հստակ դարձավ, որ առաջին անգամ պատմության մեջ մեր տարեկան բյուջեն, փաստորեն պաշտպանական ծախսերին համար նախատեսված միլիարդ անցել է, միլիարդ 200 միլիոնի կարգին գումար ունենալու, եւ սա 47%-անոց աճ է, ինչպես ասում են կառավարությունում։ Ինչ է դա փոխում բարձր տեխնոլոգիական ոլորտի արտադրողների մոտ, որոնք անդադար ասում են, որ իրենք պատրաստ են հարյուրներով դրոններ սարքել, ATS-ներ սարքել, հարվածային կլինի, կամիկադզե կլինի, բայց մենք ոչինչ չենք տեսնում, մենք տեսնում ենք օրինակ ադրբեջանական ATS-ներ, որոնք շրջում են Սյունիքի երկնքում, որոնք սալվառում են Բայոցորի երկնքում, Ջերմուկի երկնքում, Գերակունիքի մարզում, ինչև մարտունի են հասնում, բայց շատ քիչ են խոսակցությունները որևէ հայկական ATS-ի մասին, որը նույն հաջողությամբ գնում ու հետևեր է դա։ Հիմա իրականությունից կտրված են, ուրճացված են, հայավարի ուրճացված են այս բոլոր բաները, որ մենք շատ բարձր տեխնոլոգիական հնարավորություններ ունենք, հազարներով դրոն ենք հիմա արտադրելու, որտեղ ֆիրմաները կա, գաղափարները կան, ամեն ինչ կա, թե ոչ։ Բյուջեի ավելացումը ինքնին լավ երևույթ է, բայց չեմ կարող ուղիղ ասել դա կնշանակի արդյոք մենք մեր համակարգ ստեղծելու ենք ռազմաշնորհ վերական թե ոչ, որտեղ դրանց դու որոշ քայլեր պետք է արվեն, որ ոչ թե դրանից հետո, այլ դրանից առաջ պետք է ես հատկապես վերջին 2 տարին ընթացքում արվել, բայց այդտեղ մենք լուրջ փոփոխություններ չեն երևում, ասենք ռազմաշնորհության կոմիտեի նախագահ չուներ, հա, երկար ժամանակ բյուջեն չէր իրականացվում, բյուջեն ծիծաղելի չափսերի է, և մենք հաճախ որ բարձրացնում ենք, հա, մի տոկոսի հնային մի տոկոսի ոնց որ ամրապնդման հավակնոտ ոնց որ հավակնության հարցը, հենց մասնավորապես մի հատ մեծ կտոր այդտեղ պետք է լինի, հա, այսինքն որ ամրագրենք, որ ասենք այդ 1%-ի, չգիտեմ, 1/3-ը, օրինակ կամ կեսը հենց ներդրա պաշտպանական ՀՊԿ աշխատանքների համար։ Հիմա ես բարձր շատ բան հավանաբար այդ թեմանը չգիտեմ, այդ որ բանը եթե գիտեմ, չարժի երևի շատ խոսալ։ Կան իսկապես ինչ-որ պատրաստի բաներ, կան բաներ, որոնք մոտ են պատրաստի լինելու, կան բաները, ինչպես եւ ամենտեղ, որոնք պատրաստ չեն կամ չափազանցված են, հա։ Իսկ կան բաներ, որոնք մատակարարվում են։ Լավ, չենք տալիս անուններ, չենք տալիս տեսակներ, չենք բացում գաղտնի։ Ես կարծում եմ, որ այո, բանը ինչ-որ բան ստանում է մեր ձեր ոլորտից։ Ես կոնկրետ չգիտեմ, բայց կարծում եմ այո, ամեն ինչի մասին բարձր չի խոսացվում, ուղղակի հարցը նրանում է, թե ինչ քանակներով եւ որ պահից սկսած, հա, եկել հենց այս պահին եղավ այս ոնց որ հենց պատերազմական իրավիճակը սահմանին նոր սկսեցին, թե այդ ամենը կկատարվեր մինչև այդ։ Իմնանալով շատ բան մինչև այդ չէր կատարվում, շատ դանդաղ process-ներ էին, էլի բյուրոկրատիայի ինչ որ ֆորմալություններ, որոնք չէին բարելավում, կան այդ նույն խնդիրները, ասենք, չգիտեմ, շահույթի սահմանակում, սահմանապակում, հա, պաշտպանական ԳՊԿ աշխատանքների այդ դրամաշնորհների շահողների համար, ոնց որ սահմանապակում կա, կամ մտավոր սեփականության հարցը, եւ ընդհանրապես արդյունքի գնահատման համակարգը, հա, այսինքն արդյունքը լավ է ստացվել, թե վերջ, ասենք, այդ դրամաշնորհներից հետո։ Այդ ամեն ինչում կարծես այսպես ինչ-որ երկրորդական, ընդհանրապես շատ մեծ ուշադրություն չի դարձվում, երբ որ դա մեր առաջնային խնդիրներից մեկն է, հետո էլ ասենք նորմալը համարվում պատճառաբանություն բերել, թե որ մենք ունենք բոլոր միջոցները, բայց ինչ-որ տեղից խոչընդոտներին առաջանում զենքի գնման, երբ որ ակնհայտ է, որ այդ խոչընդոտները առնվազն խոչընդոտների ռիսկ միշտ էլ կա, և դու նախապես պետք է պատրաստվես, որպեսզի եթե այդ ռիսկերը իրականանան, ապա դու այլ ընտրանքներ ունենաս։ Ցանկացած պահի ուշ չի սկսել, պետք է սկսել, բայց եթե այսպես եւ շառնակենք 2 տարի հետո էլի ասելու ենք, դե ոչինչ չունենք, հա, կամ մեզ ինչ-որ մեկը չի վաճառում։ Դրա համար ոնց որ շատ կարևոր է հենց այս պահին սկսած շատ ակտիվ ձևով այդ համակարգը կարգի բերել,
եւ ընդեղ եղած խնդիրները, որոնք բազմիցս բարձրացանվել են եւ համայնքի կողմից, եւ ոչ համայնքի կողմից, դրանք պետք է լուծվեն։ Ուղղակի մենք չենք տեսնում ակտիվ աշխատակատուղությամբ։ Մի քանի օրինակներ եթե կարելի է ասեմ, որ ասում եմ ինչ որ բաներ, այստեղ պետք է հասկանալ, թե յուրահատկություններ կան, հա, եթե դու պատվիրում ես ԳՊԿ աշխատանքներ։ Մի բան, եթե ասենք ինչ որ մի ընկերություն կամ խումբ ստեղծել է, որը ասենք ինչ որ չափով աշխատում է խնդիրներ լուծում, բայց ասենք ունեն մի քանի օրինակ, հա, մի քանի օրինակով հնարավոր չի վիճակագրություն ունենալ։ Հետևաբար, որպեսզի դու ունենաս վիճակագրություն եւ անցնես այն բոլոր ստանդարտները, որը հարկավոր են, որպեսզի դու կարողանաս մատակարարես բանակին, այդտեղ պետք են, ասենք, չգիտեմ, առնվազն կողմինչեր մի 100 հատ նմուշ, որոնք փորձարկվել են, հա, եւ դու կարողացել ես նայել մի քանի տոկոսով աշխատում։ Եթե դա չես արել, այդպես էլ պիտի դերի ունենա։ Իսկ այդ 100 հատ սարքելը կնեկամ 100 հատ, հա, դա շատ լուրջ գումարաժ է եւ դա էլ է ԳՀՊԿ աշխատանքների մաս, դա այն ամենամոտն է արդեն արտադրությանը, բայց դա էլ է ԳՀՊԿ աշխատանքների մաս, որի արդյունքում դու ստանում ես արդյոք ինչքան է պատրաստ քո ապրանքը արտադրության սերիական։ Եվ այդտեղ էլի չենք տեսնում, որ լուրջ վերաբերմունք կա։ Մենք կրկին վերադառնում ենք այն նույն զրույցին, որ պաշտպանության նախարարությունը խոշոր հաշվով պատրաստի լոլիկ է ուզում։ Այո։ Ինքը չի ուզում տալ նախապես գումար, որ դու գնաս հողը առնես, այդ հողը ջրես, սերմը դնես, այդ սերմը դառնա լոլիկ, դու այդ լոլիկը դնես մեքենայի մեջ, վերես իրեն հանձնես։ Ինքը միանգամից կիլոգրամով լոլիկ է ուզում։ Ճիշտ եմ ասում։ Դա կարող է դա նույնիսկ նորմալ է, բայց եթե դա նույնիսկ ընդունում ենք որպես որ այդպես է, ապա ուրեմն պետք են այլ կառույցներ, որոնք պետք է բերեն հասցնեն այդ պատրաստի լոլիկին։ Այսինքն միանգ աշխատեն այլ լոգիկայով, հասկանալով, որ առաջի ինչ որ նմուշը լինելու է դեռ ոչ պատրաստ, հա, դրա համար ես բազմիցս ասել ենք նաև ոնց որ գիտուժի հարթակներից կան տարբեր երկրներում տեխնոլոգիայի հասուն լինելու աստիճաններ, հա, պատրաստ լինելու աստիճաններ, որոնք սահմանված են հենց այդ տեսակ այնպիսի տեխնոլոգիաներ, որոնք ինչ-որ փուլեր պետք է անցնեն, հա, դրանք սովորաբար 0-ից մինչև 9 են, հա, շատ տարբեր երկրներում գրեթե նույն սահմանումներն են, եւ իրենք բոլոր այդ պատվերները իրագործում են այդ սանդղակով հասունացումը մինչև արտադրության պատրաստ աճեցնելով։ Այսինքն եկ պատվիրում են, ասենք, այսինչ մակարդակից այսինչ մակարդակ բարձրացնել է, եթե նույնիսկ չի ստացվում, ընդունում են պատճառաբանությունը, ինչի դա չի ստացվել։ Հիմա ինչ որ մի կառույց դա պետք է անի։ Եթե ենթադրում եմ, որ դա ամբողջությամբ ռազմաշինության կոմիտեն պետք է անի, որ այս պաշտպանական ԳՀՊԿ բյուջեի ոնց որ հատկացնողն է, հա, ներդնողն է, ապա ուրեմն իրենց մոտ այդ process-ները պետք է այնպես դնեն, որ վերջում արդյունքում ստացվի ապրանք, որը բնան պատրաստ է գնել։ Բայց այստեղ ուրիշ հարցը կա, արդյոք մնան ներկայացնում է, թե իրենց ինչ ամ պետք։ Կամ երբ որ նույնիսկ եթե ներկայացնում էլ է, արդյոք բնան ունակ է ստեղծել այն զորատեսակը, որը կիրառելու է այդ դինատեսակը։ Մենք այստեղ կրկին գալիս ենք երևի համակարգային հարցին ենք բախվում, առհասարակ ինչ տեսակ մոդել է բնան ուզում ունենալ բանակի, եւ ըստ այդմ նոր պիտի ձևակերպի, թե ինչ է ձեր ոլորտից ուզում, ինչ է ուզում տեխնոլոգիական ոլորտից։ Եթե մենք դեռևս չենք կողնորոշվել, մենք ինչ մոդել բանակով ենք առաջնորդվելու հետագայում, դա լինելու է արևելյան մոդելը, սովետական մոդելը, ռուսական մոդելը, թե դա լինելու է արևմտյան մոդելը, նատոյական մոդելը, որտեղ որ չգիտեմ, մի զինվորականը միանգամից 21 անուն հանդերցանք սարքավորում եւ տեխնիկա ունի իր հետ, ինչպես կարող է պետությունը հասկանալ քեզնից ինչ պիտի պահանջի։ Բայց կան օրինակ ոլորտներ, որտեղ ամեն բան շատ հստակ է, այդ նույն ATS-ների ոլորտներ, չէ՞, հստակ է, որ մեզ պետք է օրինակ հարկ եղած դեպքում ունենալ 500 հարվածային, 100, չգիտեմ, հետախուզական, 1000 կամիկադես, այլ հեշտ է հաշվարկել։ Այս դեպքում ում եւ ինչ է պետք տանը, գուցե մենք գտնենք մասնագետներ արտերկրից, օրինակ ՆԱՏՕ-ի նախկին բարձրաստիճան սպա ծառայող հայազգիում կարողանանք վերել Հայաստան տալ ՊՆ-ին ու ասել՝ բացատրի, թե դա ինչպես է տեղի ունենում։ Դուք ինչպես եք այս հարցի լուծումը տեսնում։ Ես երևի կարծում հա այդպեսի ճանապարհ, եթե մենք ներսում չունենք այդ ունակությունը ինքնուրույն հասկանալու, թե մենք ինչպես պետք է նախնդիները ձևակերպենք, հա, հետո հասկանանք ինչպես պետք է լուծենք եւ ինչտեղ ունի այդտեղ ԳՀՊԿ աշխատանքները, ապա խնդիր պետք է ինչ որ լուծում ստանա, հետեւաբար նաև դրսից ինչ որ մարդկանց հրավիրել անպայման կարևոր է։ Ես համոզված եմ, որ ինչ որ մարդկանց հետ շփվում են, ամեն ինչ հայտնի չի, բայց խնդիրը նրանում է, որ process-ները մեր ոնց որ համայնքում այդ մի հատ կարևոր բան կա, հա, process-ները ոչ մեկին չի հետաքրքրում, հետաքրքրում է արդյունքը։ Եվ հետո, ասենք, պատճառաբանել, որ այսքան փորձել են կամ, չգիտեմ,
մենք ոնց որ գումարն ունենք ոչ ոք չի դիմում, դա անընդունելի է այն մարդկանց համար, ում ոնց որ ժողովուրդը ընտրել է որպեսզի լուծեն երկրի խնդիրները եւ ապահովեն այն ամենը, ինչ որ երկրի համար պետք է։ Նո ասեմ, հա, դա էլ է լուծում։ Նույնիսկ որ ասում եք ինչ որ համակարգեր կա, որ ուղղակի ինչ որ քանակով կարելի է գնել ակնհայտ է, նույնիսկ այդտեղ ոնց որ թե հա ակնհայտ է, բայց արժի համակարգային մի հատ հարցին մոտենալ, հասկանալ թե մեր բացերը որտեղ են, որտեղ կարող ասենք մի 500-ը տրենդ ստեղծես, բայց քո բացը այլտեղ լինի, հա, եւ դա իր մասով ինչ որ խթի լույսի, բայց այլտեղ մեկ էլ բարձրի, որ դու շատ մեծ բացեր ունես, հա, չգիտեմ, կապի միջոցների մեջ եւ այլն, հա։ Դրա համար կարևոր է համակարգային մտնել հարցին, թե ինչ մոդելներով մենք պետք է գնանք, ես կարծում եմ որոշ բաներ դառնում են ակնհայտ, որ արդեն պետք է բացառել, հա, բայց նույնիսկ այնտեղ որտեղ չենք բացառում, այդտեղ ընտրությունները դեռ շատ կան, հա, եւ ներշությունների մեջ տարբեր բաներ կարելի ընտրել։ Տիգրան, վերջին ռազմական բախումներից, պատերազմական գործողություններից հետո այս հնդկական զենքի մասին երբ նորությունները եկան, միանգամից սկսեց հասարակության տարբեր շերտերում քննարկումներ ծավալվել, իբրև հա տեսեք, եթե Ռուսաստանը Իրանից առնում է դրոնները, որոնք արդյունավետ են գործում Ուկրաինայի տարածքում, գուցե մենք սկսենք Իրանից դրոններ ալնել, որտեղ նրանք շատ ունեն, որտեղ ժամանակին ՆԱՏՕ-ական դրոնները խփել գցել են այդ նույն տեխնոլոգիաներով, սարքել են դրանք, գրեթե ՆԱՏՕ-ական դրոններ են, հետեւապես մենք կարող ենք պետ գալ։ Սա չի ոչնչացնում այն միֆը, որ մենք տարածաշրջանում տեխնոլոգիական տեսանկյունից ամենազարգացած պետությունն ենք, որտեվ երբ դու անդադար խոսում ես տեխնոլոգիական զարգացման մասին, բայց հարկեղած դեպքում վազում ես պատժամիջոցների տակ գտնվող հարևանից այդ դրոնի չափականակ բերելու, արդյոք սա այդ բոլոր պատրանքները, թե մենք ունենք այդ բոլոր եւ գիտական, եւ տեխնիկական, եւ մտավոր ունակությունները նման արտադրանք ստանալու, սրանք չի խարխլում առհասարակ համակարգը։ Դե գիտեք, ինչ երբ որ մի պոտենցիալ ունես, բայց դրանից երկար ժամանակ չես օգտվում, դա ինքնին երևի ինչ-որտեղ հարցեր է առաջացնում, ոմանք մտածում են ոչ թե դրանից օգտվելն է խնդիրը, այլ կարողա դա չկա։ Հիմա ես համոզված եմ, որ դա կա, ես դա բազմիցս տեսնում եմ եւ մեր համայնքում, եւ տեսնում եմ այն մարդկանց մոտ, ովքեր կոնկրետ զբաղվում են անվտանգային խնդիրներով, բայց կա շատ նաեւ մեծ համայնք, ով ունի ունակություններ զբաղվելու, բայց չի զբաղվում։ Այն մասնավորապես այն պատճառները, որ ասացի, հա, ասենք շահույթի սահմանափակում եւ այլ հարցեր, այսինքն շատ շագրգիր չի մտնել այս տեսակի բիզնեսի մեջ, եւ նույնիսկ այդտեղ գումարը չի այդքան կարեւոր, ինչքան թե ինչ տեսակ տաղանդ կարող ես ներգրավել այդ process-ների մեջ եւ վերջում արդյունքը տեղ հասնելու է թե չէ, եւ ոնց են քեզ վերաբերվում կո պատվիրատուն, որը կարող շատ հաճախ տեսնում ենք, թե ինչպես են ընկերությունները ընկնում ինչ որ ֆորմալ դատական process-ների մեջ, ասեմ պոտենցիալը հաստատ կա, և հենց համայնքի կողմից, ոմանց կողմից շատ ակտիվ առաջաբերվում որոշ հարցեր եւ ինչ որ process-ներ առաջ են գնում, բայց վերջի վերջո ինչ որտեղ պետք է հանդիպենք, հա, այսինքն չի կարելի ուղղակի ժամանակը վատնել ինչ որ ոչ այդքան կարևոր հարցերի վրա, որ դու առաջնային խնդիրները չես լուծում։ Մեր մոտ ամենամեծ խնդիրն է, որ մենք մեր պետական պատվերը չենք կարողանում վերանենք, թողենք մյուս խնդիրները, հա, տեկուս պաշտպանականը։ Չեմ խոսում առողջապահական, չեմ խոսում այնտեղ սննդի հարցերը, կրթության հարցերը, վերցնենք անվտանգությունը կոնկրետ նույնիսկ պաշտպանականը, հա, այդտեղ գոնե կարելի է ձևավորել, հա, պետական պատվերը, եւ հատկապես որ ունենք կառույց, որը պետք է այդ գործը անի, այսինքն պաշտպանական ԳՀՊԿ աշխատանքների պատվերը տա, ուրեմն այստեղ ոնց որ անընդունելի անընդհատ ինչ որ պատճառաբանություններ կամ ուղղակի չխոսալ դրա մասին, այսինքն մի սիրում ենք խոսալ այն սիրուն բաներից, դա տեսանելի, բայց այն հիմնական խնդիրները, որոնք երկար ժամանակ չեն լուծվում անհասկանալի պատճառներով, ուղղակի լռում ենք դրա մասին, հետո զարմանում ենք, որ արդյունք չկա։ Մենք հաստատ ունենք այդ պոտենցիալը, ուղղակի մեզ պետք է լուրջ աշխատանք պետության եւ մասնավորի միասնական, կանստեն աշխատեն եւ դնեն մի կողմ տարատեսակ ինչ որ հարցեր, չգիտեմ, չքաղաքականացվի այդ process-ը ոչ մի դեպքում, հա, ինչ որ կուսակցական խոսակցություններ չմտնեն այդտեղ, դա անպայման պետք է լինի ուղղակի պետականամետ գործ, որ միաս մարդիկ կարողանան իրար հետ հանդիպել եւ քննարկել ամենակարևոր խնդիրը եւ ամենակարևոր լուծումներ տրվեն վերջապես, որտեւ այս բաները, որ բարձրացնում ենք, առաջի անգամ չի խոսացվում, հա, կարող եք վերջի տարիների հարցազրույցներ նայել բազմիցս, եւ կարող եմ ասել, հաստատ ավելի շատ խոսացվել է նույնիսկ ներքին քննարկումների ժամանակ, վերջի վերջո կամ պաշտոնյաները պետք է ես գործը կատարեն կամ պետք է փոխվեն ավելի պրոֆեսիոնալ մարդկանցով։
Ես դա եզում ասել, որ մեր գիտուրի նախաձեռնության մեր գործընկերների հետ Ֆելիս Պաստորեն բոլոր շփումներից հետո հիմա կրկին ոչինչ չի փոխվել։ Մենք խոսում ենք մի բանի մասին, մենք խոսում ենք, որ չկա պետական պատվեր, պետությունը չի հասկանում, թե իրեն ինչ է անհրաժեշտ, թեպետ տարիներ գիտեք որն է, որ շատ դեպքերում ոլորտից հեռու այլ փորձագիտական դաշտի ներկայացումն ավելի պարզ են գիտակցում, թե սպայն Հայաստանին ինչ է պետք։ Քան մի ամբողջ պաշտպանության նախարարություն ու մեծ ապարատ կա հատուկ կառույց, որը նախատեսված է ձեր հետ աշխատելու համար, այդ ռազմարդյունաբերական կոմիտեն, բայց մենք հնչեցնում ենք լուսումները, մենք տալիս ենք առաջարկները կամ մասնագիտական հանրույթը տալիս է առաջարկները եւ որևէ արձագանք չի գալիս դրանից, իսկ գուցե այնտեղ անհամեմատ ավելի կարևոր հարցեր կան, քան այդ պատվերները տալու, գուցե մենք չգիտենք ինչ որ բաներ։ Ինչու եմ հիմա քննարկում, որովհետեւ մենք բախվում ենք այս նույն խոսակցությանը արդեն տևական ժամանակ, 2 տարի մենք քննարկում ենք սա եւ ոչինչ տեղի չի ունենում, իսկ գուցե ցանկություն չկա, պատճառները տարբեր կարող լինեն, բայց ոչ մեկը ընդունելի չի։ Ես կարամ ասեմ, մի քիչ այլ թեմաների մեջ ես տեսել եմ էլի պետական պատվեր, մի քիչ այլ հարցում, որտեղ խոսք էր գնում կոնկրետ ռազմավարության մասին, որտեղ աշխատանք էր գնում, աշխատանքային խումբ էր ստեղծվել, հենց մենք վերջին տեսել ենք, հա, 4 նախարար է փոխվել բարձր տեխնիկական արտոնաբերության նախարարության մեջ։ Ցավոք նախարարի փոխվելուց գործերը չեն փոխանցվում, շարունակականություն չկա։ Այ եւ նոր թիմի գալու հետ միասին, եթե թեմաները իսկապես կարևոր են եւ պետք է գնես, ոնց որ կարծես թե զրոյից է սկսում խոսակցությունը։ Երբ որ կարելի էր ասեն գոնե վերցնել են նույն կետում, որ ինչ որ բան հասել էր, դա շարունակել։ Հիմա այստեղ կոնկրետ ասենք տեզերական բնագավառի մասին է խոսքը գնում, որ ես անմիջական ոնց որ մասնակցություն ունեցել եմ։ Ես գիտեմ լիքը մարդիկ, որոնք պաշտպանականում ավելի շուտվանից են այդ process-ների մեջ եւ բազմաթիվ տարատեսակ լուծումներ առաջարկվել են փաստաթղթերով եւ այլն, բայց դրանք ոչ մի ընթացք չեն ստանում։ Հաճախ նույնիսկ պատճառաբանելով տարատեսակ, ասենց էլի ասեմ, ինչ-որ պարակտող կոնցեպտների շուրջ, հա։ Մենք հանգում ենք նրան, որ կրկին խոսում ենք ռազմավարությունների, ենթարազմավարությունների այդ process-ի մասին, մենք չենք ձևավորում ինստիտուտը, որը չնայած ղեկավարի փոփոխության պիտի շարունակի գործել։ Այդ ինստիտուտը չի ձևավորում պետական համակարգում, որի հետ դուք կարող եք շարունակական աշխատանք տանել։ Գուցե նախարարությունը նոր է, դրա համար ավանդույթներ չկան ձևավորված եւ դա տեղի ունենում։ Չեմ կարող ամբողջությամբ, կարող է դա նաեւ խնդիրներից մեկն է, բայց նաեւ երևի մի խնդիր կա, որ կարող է շատ այլ առանձնացված, ասենք, ռազմավարության կոմիտեն մի տեղ է, պաշտպանության նախարարություն մի տեղ է, եթե որ տեխնոլոգիական համայնքն առանձին է, չգիտեմ, կրթության գիտության նախարարությունը առանձին է, հա, վերջապես այստեղ նաև գիտական համայնքի հետ կապ պետք է լինի, հա։ Հավանաբար պատվերի մեխանիզմը կարող է ինչ-որ ավելի վերևի կառույց պետք է լինի, եւ մեր համայնքի կողմից, ուղղական ոմանց կողմից առաջարկվել է ժամանակին, որ նախարարություն, միջև նախարարություն ստեղծվել, որ ստեղծվի ինչ-որ մի կառույց, որը վեր է նախարարություններից պետական պատվերը ձևավորելու համար, ինչ-ինչ պատճառներով դա վերածվելա նախարարության կոնցեպտի, եւ հիմա այսօր մենք տեսնում ենք, որ դա այդքան էլ լավ խոսքը բտայի մասին։ Հա, հա։ Այսինքն մենք տեսնում ենք, որ այդ հորիզոնական կապերը շատ լուրջ խնդիրներ ունեն։ Այսինքն նախարարությունների միջև ինչ-որ հարցերում մրցակցություն, թե չգիտեմ, խանդը առաջանում եւ այլն։ Ամբիցիաներ։ Մասնավորապես կարող է։ Այստեղ կարող է լուծումներից մեկը նա լինի, որ եթե չգիտեմ, կարող մասնագիտական, նաև տարբեր գիտական, ասենք, բնագավառներում ինչ որ տաղանդի պակաս կա, հետեւաբար մեզ նաև մյուս կողմից երևի արժի շատ դուրս անգամից ոնց որ ֆոկուս դնել, որ մեզ պետք է լիքը այն ուղղությունները, որ մենք գոնե հասկանում ենք մեր համար կարևոր են, հա, առանց նույնիսկ խորը վերելուցությունների, ապա այդ ուղությունները մեզ հավանաբար պետք է շատ մեզ անգամից գիտնականների ներհոսք ապահովել, բայց նույնիսկ այս մասում մենք չենք տեսնում գիտակցումը, որ այստեղ հավակնոտ ծրագրեր են պետք։ Փոխարենը, դրա փոխարեն ինչ որ խոսակցություններ են գնում բովանդակությունից զուրկ այս պահին, ասենք, կոնցեպտների շուրջ, ինչպես է, չգիտեմ, ակադեմիական քաղաք եւ այլն, հա, փոխանակ, ասենք, խոսենք նրա մասին, որ մենք հավակնոտ հանձնարարություններ ենք վերցնում մի քանի տարվա կտրվածքով, հա, նպատակ դնելով, ինչպես մենք ասում էինք սկզբից, հա, եկեք հասնենք հնայի 1%-ին, եւ դրա շուրջ մենք սկսենք միանգամից ոգևորել ու
ծրագրերի շուրջ բերել գիտնականներին արտասահմանից, որոնք մասնարարպես մեր դեպքում շատ ավելի հեշտ կլինի հաշվի առնելով մեր սփյուռքի պոտենցիալը, եւ մարդիկ շատ են սպասում դրան, բայց հաշվի առնելով թե ինչ ծիծաղելի մասշտաբներով են ծրագրերն արվում, մարդիկ նույնիսկ լուրջ չեն վերաբերվում այն գաղափարին, որ գան Հայաստանում եւ իրենք կարող են արդյունավետ գործ անել, ոչ թե ինչ-որ գումարի մասին է խոսքը կամ ինչ-որ ռիսկ վերցնել չեն ուզում շատերը, այլ ուղղակի իրենք չեն հասկանում, որ իրենք գան այն ծրագրերի մասշտաբով, որը արվում է, իրենք կարող են լուրջ ինչ-որ ներդրում ունենալ եւ գոնե այդ ռիսկը կամ ինչ-որ ավելի մի քիչ կոմֆորտից դուրս գալը արդարացված կլինի, որտեղ իրենք հետո կհիշեն, որ կասեն, ես լուրջ գործ եմ արել իմ հայրենիքի համար։ Տիգրան, այս դեպքում կարծում եմ ոչ թե նախ եւ առաջ գիտնականներին է պետք բերել, այլ պարզապես պետք է լավ մենեջերներ կամ կառավարիչներ փնտրել պետության համար, որ կստանձնեն ոլորտի կառավարումը, վստահ լինելով, որ այդ կառավարումը նորմալ կիրականացվի, հետո նոր գիտնականներին հրավիրել Հայաստան։ Հակառակ դեպքում, եթե հաջորդ 2 տարիների ընթացքում դուք ստիպված եք լինելու առնչվել եւս հերթական մի 4 նոր նախարարների հետ, այդ դեպքում որքան էլ գիտնականներին բերեք, ինչ է դա իրենց կյանքում փոխվելու եւ ձեր աշխատանքի մեջ փոխելու առասը։ Կարող է այդպես է։ Ցավալի ճշմարտությունը ես հույս ունեի, որ որոշակի դինամիկ նորություններ ձեզնից կստանամ, հաշվի առնելով, որ դե այս 2 տարվա կտրվածքով գոնե ինչ-որ բան տերից պիտի շարժվի, որտեղ սրա մասին մենք խոսել ենք շատ հաճախ։ Եվ դրան տրամադրել ենք ահագին եթերաժամանակ։ Ու կարծես թե բանը տեղի չի շարժվել անգամ Պապիկյանի գալուց հետո, եւ ես ցավալի ճշմարտություն, որովհետեւ քիչ անցել ես ներկայացնում եմ իմ հեռուստադիտողներին, թե ինչ տեսակ օրինակ հագեցվածություն ունի ՆԱՏՕ-ի մի զինվորը, որը հայ զինվորը ոչ մի կերպ չունի, այլ երբ հաշվում ենք, թե ինչպիսի հագեցվածություն ունի ՆԱՏՕ-ի զինվորը այս պահին $18,000 մի զինվորի վրա ծախսված, այդ գիշերային տեսանելիության սարքեր են, հատուկ օպտիկա է, չգիտեմ, տարաբնույթ սարքավորումներ, որոնք ինձ ձեռքի տակ կա, եւ նայում ես օրինակ իմ գործընկերների տեսա նկարահանած տեսանյութերը զինուժի շրջանակներում ու հասկանում ես, թե ինչ տխուր նախորդ դար 50-ականների վիճակ եմ այս մոտ, եւ սա ցավալի ճշմարտություն է, այնպես որ պասոնի ոչ միայն այդտեղ, այլև այլ տեղերի եւս վիճակը շատ բարդ ու ցավալի է։ Ես չեմ ուզում դուրս գամ մեր ոնց որ ֆորմատից դուրս, գիտուժի որպես գիտուժի ներկայացիչ, հա մենք խոսում ենք պետական քարիքներից բխող ԳՀՊԿ աշխատանքների մասին, հա, այսինքն այդտեղ ամեն պաշտպանական թեմայով ոնց որ ես չեմ տեսնում։ Գիտեմ, ես պարզապես արձանագրում եմ, բայց ուզում ասեմ, որ մեր ոնց որ հաստատ պոտենցիալը կա, կան լուրջ աշխատանքներ, դրանք ուղղակի պետք է այսօր ուղղակի կենտրոնանալ ու դրանց բան անել, սկսել ոնց որ մեծացնել, մասշտաբայնացնել։ Մենք հետևողականորեն հիմա հետևում ենք այս բոլոր զարգացումներին եւ աշխատում ենք հասկանալ, թե ինչ process-ներ են տեղի ունենում, եւ եթե տեսնենք, որ այսպես շարունակվում է, սկսելու ենք շատ ավելի բաց որոշ հարցերի շուրջ խոսալ, եւ կարող են նույնիսկ սկսեն արդեն ինչ-որ անուններ հնչել, որովհետեւ երբ որ հարցը գալիս է ոնց որ պետականությանը եւ մեր երկրին, այլևս ոնց որ լռել չի կարելի։ Ես ձեզ օգնական եմ հարցում։ Շատ լավ։ Շնորհակալություն եմ հայտնում, որ ժամանակ գտար Եկար Տիգրան ջան, հույս ունեմ, որ իրադարձությունների զարգացմամբ մենք հնարավորություն կունենանք կրկին հանդիպել, եւ եթե այո, որևէ արձանագրում չունեցանք մոտ ժամանակահատվածում, այո, մենք պատրաստական ենք բարձրաձայնել այն խնդիրները, որոնք ձեզ անհանգստացնում եւ մասնագիտական համայնքին են անհանգստացնում, այնպես որ կապի մեջ են լինելու, եւ շնորհակալ եմ քրկին մեր հեռուստադիտողներին, իհեսնեմ, որ տաղավորում դյուրն կա լեգիտուր նախաձեռնության անդամ Ռոբոմարտ ընկերության համահիմնադիր Տիգրան Շահվերդյանին, մենացակ մեր եթերում շարունակում ենք։